Erdoğan-ը խուճապահար է եղել Ուկրաինայի վրա Ռուսաստանի հնարավոր հարձակման հետ կապված։ Սլիմ Կեդայեմը գժում է։ Թուրքիայի նախագահի մամուլի խոսնակ Իբրահիմ Քալանը հայտարարել է, որ առաջիկայում Ռեջեփ Թայիպ Էրդողանի ու ՌԴ ղեկավար Վլադիմիր Պուտինի միջև շտապ հեռախոսած զրույց է լինելու Ուկրաինայի հարցով։ Այս մասին Քալանը հայտնել է թուրքական հեռուստաընկերություններից մեկի եթերով։ Մեր նախագահի առաջարկը կապված Պուտինի ու Զելենսկու հանդիպումը կազմակերպելու վերաբերյալ ուժի մեջ է այն ամենակարևոր ու ամենակոնկրետ առաջարկն է ճգնաժամը լուծելու համար։ Մեր նախագահը շարունակում է ջանքեր գործադրել։ Նման հանդիպում կազմակերպելու մասին Էրդողանը խոսել է նաև Պուտինի հետ հեռախոսազրույցների ժամանակ։ Առաջիկայում ևս նախագահներ հեռախոսազրույց կունենան։ Կողմերն այս անգամ ևս կքննարկեն Ուկրաինայի հարցը, ասել է նախագահը։